Դուք հավիտենական Աստվածը օրհնի ձեզ, ձեր տունը, սիրելիներ, ձեր անձը, ձեր հոգին։ Տիրոջ հոգին թող փառավորվի այսօրվա մեր հաղորդակցության մեջ։ Այսօր մենք պետք է, ինչպես ես խոստացել եմ, մի պատկանի ժամանակ, որ մենք շուտով կնայենք երանելիները։ Երանելիներ, գիտեք, այս կյանքում շատ երանելիներ կան։ Օրինակ, երբ որ մենք անհավատ էինք, ես երբ անհավատ էի, որ տեսնում եմ մի շքեղտուն, ասում եմ երանի նրանում ես տունը ումն է տեսնես, չէ, կամ երանի ես մեքենան ունեցողին, երանի շատ երանելներ կան, չէ, երանի այս հագուստը հագնողներին, չէ, եւ նրանից էլ բխում եմ արդու մերսը, հենց նախ անձը սիրել էր, բայց քանի որ մենք հոգևոր մարդիկ ենք, մենք ունենք ուրիշ իրանություններ, որ այս աշխարհը չի հասկանում, այն միայն բացվում է Սուրբ Հոգով, դրա համար սիրելիներ, պիտի մենք այսօր մի երգ երգենք, որը նույնպես ես խոսք եմ տվել, այն երկնային Երուսաղեմի մասին է, երբ որ մարդը հավատում է, որ երկնքում տուն ունի, երբ որ մարդը չի տեսել, բայց հավատում է եւ գիտե հաստատ, որ տեղափոխվելու է երկինք, նա երկրի վրա ապրում է ուրիշ իրանելիներով, իրանելիներ, որոնք չեն ենթարկվում այս աշխարհի կանոններին, դրա համար մենք բոլորս միասին հիմա կերգենք 379 համարի երգը։ Ես երբեք չեմ եղել ընտան մեջ, ես երբեք չեմ տեսել իմ աչքով, բայց հաճախ կարոտով եմ տենչում, և ոգիս դեպի տուն, դեպ երկինք եմ թռչում, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, ես երբեք չեմ եղել իմ քաղաքում, չեմ տեսել ճաճանչներ նանգին քարերի, բայց հաճախ թախիցով է սիրտս պատում, և ոգիս կարոտած դեպ երկինք է թռչում, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, Երպանդուք այս կյանքիս եկավերջ, ես այն ժամ կլինեմ ինտան մեջ, շրջեմ լուսերեմ ոսկյա քաղաքում, ուր գարան էդ հավեր սուպուսեմ են շրջում, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, Երուսաղեմ արդարության, Երուսաղեմ խաղաղության, Երուսաղեմ ուրախության, Երուսաղեմ, Ալելույա, Փառք Տիրոջը, Իրանի նրան, չէ, մենք երբեմն տեսնում ենք, ինչպես բանակից որդիները իրենց մայրերի համար երգում եւ ուղարկում են, չէ, թռչեի մտքով տուն, չէ, ամեն մարդ իր տունն է ձգտում, այսպես մենք պետք է միշտ երգենք մեր Երուսաղեմի մասին, որովհետեւ նա է մեր հավիտենական տունը, մեր հայրենիքը եւ մեր հանգիստը սիրելիներ։ Երկնային մարդը ինչ երանելիներ ունի երկրի վրա։ Օրինակ, ես փոքր էի, իմ համար կառուցել էի իմ դրախտը, ես ունեի իմ դրախտ, ինչպիսին էր իմ դրախտը, մինչև հիմա հիշում եմ, երկրորդ, երրորդ դասարան էի, և իմ մտքի մեջ ես կառուցում էի իմ տունը,
Ինչպիսին էր իմ տունը։ Նա 3 հարկանի էր, ամենաներքևի հարկում այդպես մարզվելու համար այդ դահլիճ էր, ուրեմն առաջին հարկում հյուրերի համար, ամեն ապրիլի համար, եւ երրորդ հարկում իմ ննջարանն էր եւ հյուրերի համար այդպես։ Ու ես այդ մտքով ապրում էի, դա իմ երանելին էր։ Եվ հետո ես ուզում էի քաղաքը փոխեի, որ մարդիկ այսպես ամեն ինչը լիներ ավտոմատացված։ Դա իմ երազանքն էր, եւ ասում եմ, Երանի այդպես լինի իմ տունը, այս քաղաքը այդպես լինի։ Բայց մենք տեսնում ենք, որ դրանք բոլորը փուչ բաներ են սիրելիներ։ Դրանք չեն համապատասխանում իրականության։ Ինչի համար մարդը կարող է այդպիսի փուչ բաների հավատալ, բայց աստծուն չհավատալ։ Աստված երբեք չի ստում։ Գրված է. Թող Աստված ճշմարիտ լինի եւ բոլոր մարդիկ սուտ լինեն։ Պողոս Առաքյալն ասում է, եթե մենք միայն այս կյանքի համար ենք ուսացած Աստծուն, չէ՞, օրինակ այս կյանքի մեջ շատ բաներ կան, որ առանց Աստծո չես կարող, եւ ոչ մի բան չես կարող։ Այս կյանքի մեջ բոլոր հավատացյալները գիտեն, որ առանց Աստծուն հնարավոր չէ ապրել, այնպես ինչպես պետք է ապրել։ Բայց եթե միայն այս կյանքի համար ենք ուսացած Աստծուն, գրված է, մենք բոլոր մարդկանցից խղճալի ենք, բոլոր անխտիր, բոլոր սֆերայի մարդկանցից խղճալի ենք, բայց մենք ինչի համար ենք այսօր երանելի, որովհետև մենք ապրում ենք այդ երկնային հույսով։ Բայց մի փոքր տարբերվում է մեր երանելիները մեր կարծեցյալ երանելիներից։ Ես չի ասի մի փոքր, ես կասեի շատ է տարբերվում։ Երբ ես իմ նկարությունը, եթե դուք տեսել եք, այնտեղ ասել եմ, որ առաջինը, որ ես կարդացել եմ երանելիների բաժինը, եւ ինձ մեջ շոկ ապրեցի, ես շատ զարմացա, որ դա երանելի բան է, չէ՞։ Ես հիմա ուզում եմ կարդալ եւ այսօր նայեմ, ինչի համար է այդպիսի հերթականությամբ գրված եւ ինչ է Աստված այսօր մեզ սովորեցնում։ Ուրեմն 5-րդ գլխի 2-րդ խոսքում գրված է. Եվ իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց եւ ասում. Ես որ նորը հավատ էի, շատ եմ սիրել էլի աղոթել մի բան եւ Աստծո ստանալ։ Մանավանդ երբ որ հարց էին տալի եւ ասենք իղբայրները չեն կարողանում պատասխանել, ուրեմն մի հայոց լեզվի դասատու էր, ուսուցիչ էր եկել, ուրեմն պաշտամունքի, նա իմ ուսուցիչն էր, ուսուցչուհին էր եղել, եւ ապաշխարել էր, ես զարմացա նրան տեսավ, եւ այդպես է, որ իղբայրը այս մասը քարոզում էր, եւ ինչ հարցեր ունեք, այդ քույրիկը ասաց, ես մի հարց ունեմ ձեզ, քանի որ նոր էր եկել, իրեն շատ հարցեր տանջում, ինչ է գրված իր բերանը բացելով սովորեցնում էր։ Իմ պարզ չէ, որ մարդը խոսելուց պիտի բերանը բացի։ Իմ մեջ հարց առաջացավ, ինչ է այդպես գրված, իր բերանը բանալով կսովորեցներ։ Ես եկա եւ սկսեցի աղոթել։ Շատ էի սիրում գիշերներ աղոթել։ Գիտեք, գիշերները սա ոչ թե մի մեդիտացիոն երևույթ է, գիշեր պարզապես խաղ է, մարդ չկա, եւ ասենք խանգարող չկա, երկիրը քնած է, եւ դու աղոթք ես անում, ասում եք ես հաղորդակցում, սա է։ Հիմա եթե Հիսուսը ցերեկը չէր կարող առանձնանալ Գեցեման պարտեզում, որովհետև ժողովուրդը նեղում էին, գալիս էին ամեն մեկ իր հոգսով, մարդիկ քնած էին, չէ՞։ Դրա համար ես գիշերը առանձնացա եւ աղոթում էի, իր միտքս էսպես լուսավորվեց։ Եվ Տեր ինձ հետ խոսեց։ Գիտեք, Սուրբ Գրքում որևէ բան չկա հենց այնպես գրված, չէ՞։ Թվում է, եթե դու չփնտրես քո համար, անհավատների համար խաչի քարոզությունը հիմարություն է, ասես ինչ է գրված։ Ոնակ դու լինեի, եսպես գրեի, եւ ես իմ բերանը բացելով սովորեցրի, այնպես բան չկա, չէ՞։ Եվ իր աղոթում եւ Տեր ինձ բաց արեց, գիտեք։ Եսուր փոքին ինձ ասաց, որ Հիսուսը սովորեցնում էր երկրի վրա մարդկանց իր վարքով, իր հայացքով, իր քայլերով, իր վերաբերմունքով։ Այս պարագային ինքը բերանը բանալով խոսեց, չէ՞։ Մի եղբոր ասում են, ուրեմն այդ տարածքում աշխատում է, երբ տնօրենը կանչում է, ասում է, հերիք չէ ավետարանը քարոզես։ Ծանրում ասում, բայց ես չեմ քարոզել, ես ոչ մեկին բան չեմ ասել։ Ասում է, դու քայլում ես, քարոզում ես, դու ուրիշ բան ես խոսում, բայց կարծես ավետարան ես քարոզում, դու աշխատանքի ես գալիս, կարծես քարոզ ես, քո ամեն մի շարժում, ամեն ինչ այդ ավետարանի քարոզն է, բավարար չէ, դու մեզ նման ապրի։ Այսինքն իսկական քրիստոնյան իր ամեն ինչով է սովորեցնում, ինչպես եւ Տերը ինքը սովորեցնում էր մարդկանց իր ապրելակերպով, բայց այստեղ Տերը իր բերանը բանալով սովորեցրեց, անհրաժեշտություն արդեն կար, եւ ինչ էր սովորեցնում, գրված է 3-րդ գլուխ, Երանի հոգով ակատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Հոգով ահկատ,
Ես միշտ ասել էի, որ Իրանի հոգով հարուստներ ինչ է, այսպեսի խոսք ասում են, դու պիտի հոգով հարուստ լինես, առատ է մարդ պիտի հոգով հարուստ լինի, էլի չէ, սա գիտեք չէ, Սատանայի ավետարանը, մարդ պիտի հոգով, եթե որ մարդը հոգով հարուստ է, նա աստծո կարիքը չի զգում սիրելիներ, եւ մյուս երանելիները չեն կարոսվում իր մեջ, գիտեք սա մի կառույց է, այսպես աստիճան է, մարդիկ երբ որ ուզում են ուրիշ կերպ հասնել աստծուն, դա Բաբելոն է դառնում, չէ՞, ինչպես կոմունիստներն ասացին, մենք գնացինք, հասանք լուսին, աստծուն չտեսանք, Բաբելոն է, այսպես Բաբելոնյան աշտարակը փլվում է, ուշտե շուտ այնտեղ լեզուները խառնվում են, մարդիկ իրար չեն հասկանում, որքան էլ ուզում են մարդիկ միանան, աստծո դեմ ելնեն, չեն կարող, սա Բաբելոնյան աշտարակ է, եւ այստեղ մենք տեսնում ենք, որ երանելիները սա մի Հակոբի տեսած սանդուղքի նման մի բան է, որը տանում է դեպի աստվածային կյանքի, եւ այդ երանելիները սկսվում են հոգով աղքատ լինելուց, հոգով աղքատ լինելը սա միշտ ծգտում է աստվածային կյանքի, հոգով աղքատ լինելը միշտ, այսօր գիտեք քրիստոնյաներ կան աղքատ չեն, աղքատ չեն, ժողովուրդ չես կարողանում երկու բառ խոսես, վրոսկը պատասխանեն, իրենց իմացածը կասեն, իրենք գիտեն արդեն, երեկ մի ազնավորության հետ էի գրվում, ուրեմն ես ինչպես ձեզ ասացի, որ հայտնություն ունեցա, ես օրերի հետ կապված, կորոնավիրուսի հետ կապված եւ բանաստեղծական ոչով մի գլուխ գործոց ստացվեց, ես այն ներբեռնեցի ինտերնետ, բայց հետո YouTube-ը բլոկ էր արել, որովհետեւ ինչ որ մի կտոր ուրիշ երաշխություն է օգտագործել, հիմա եղբայրներից մեկը երաշխություն է հավաքում, որպեսզի մենք նորից այսօր կամ վաղը տեղադրենք, եւ դեռ չի հանել YouTube-ից, դեռ չի արգելափակվել, մեկել է տազա, ներքևում այնպիսի բաներ է գրում, փոխանակ իր էմոցիաներից գրի, կամ ասենք իր ապրումներից գրի, թե ինքը այդ տեսնելուց շատ հզոր բան է, ես հրապարակեմ կտեսնեք, ինքը գրում է, այնպիսի մի բաներ է գրում, եկեղեցիները սուտ են, այդ բոլոր քարոզիչները, բոլոր հովիվները, զարմանում ես, ասում ես լավ, ես մարդ ինչքան հոգով հարուստա չէ, չի ընդունում ոչ մեկին, այ մարդ, ինքը, երբ որ ես իր այդ ազնական խոսեցի, ասում եմ, դու ապաշխարում ես, գիտեք ինչ է գրել, ես տերտնակի եմ ապաշխարել, պարզապես խղճում եմ այդ տեսակ մարդկանց, եթե դու, եվ ասենք կան մարդիկ, չէ, ասում եմ, հովիվը ով է երկրի վրա, դա պարզ է, չէ, ինչ հարց ենք տալիս, կարող ենք պատահի, մենք չգիտենք, որ բոլորիս հովիվն էլ Հիսուսն է, ասում հովիվը ով, ասում իմ հովիվը Հիսուսն է, սրանք հոգով աղքատներ չեն, սիրներ, սրանք հոգով հարուստներ են, սրանց պետք է աղքատանալ, եթե դու երկրի վրա ֆիզիկական հովիվի կարիք չունես, օրինակ ես մեր հովիվին մի օր չեմ տեսնում, իմ սիրտը ստրակում, այ մարդ, ես այդ մարդու սիրում եմ, չեմ կարողանում առանց իրա, որտեղ մեր մեջ աստվածային սեր կա, ես իրեն շատ բաներ հարցնում եմ, ես իրեն, օրինակ ասենք ես պատդամների համար ես իրեն զանգեցի, ասի խնդրում եմ, եթե դու օրհնես տիրոշում, ես կսկսեմ ես գործը, եւ ես չուզեցա ինքնագլուխ ես ամեն ինչ անել, պետք է հոգով աղքատ մոտենալ այս ամեն երևույթներին, սիրելիներ, եւ գիտեք ես էլ իմ մեջ երբեմն հայտնաբերում եմ, որ այդ բանին ես հոգով աղքատ չէի, եւ ապաշխարում եմ, ես պետք է սրանից ապաշխարեմ, ուրեմն եթե դու ուզում ես, որ երկնքի արքայությունը քոնը լինի, չէ, եկան են երկուսը, մայրը ասաց, այս երկու որդիներից ասաց, թող մեկը քո աջ կողմը, մեկը քո ձախ կողմը նստեն, քո թակավորության մեջ, ասաց, ովքին դուք չեք հասկանում, ինչ եք խնդրում, դուք կարող եք խմել այն գավաթը, որ ես պիտի խմեմ, այսինքն այդ հոգով պիտի աղքատ լինես, որ գնաս դեպի գավաթը խմելու, հոգով հարուստը չի գնա սիրելիներ, այսօր տեսել եք, ասեք ինտերնետում շատերը գրում են, մենք պիտի միաբանվենք, որպեսզի արգելենք չիպերի կոտավորումը կամ բանը, այդպիսի բաներ պետք չի անել, ժողովուրդ ջան, դուք աշխարհի ձևով եք պայքարում դրա դեմ, 6-րդ գլխում Եփեսացիների գրված ինչ պիտի անես, պիտի սպառազինվես հոգով, դա գալու է, դա Տերն է ցույց տալու, դա Տերն է ցույց տալի, որ գալու է, դա Տերն է դա թույլ տվել, սիրելիներ, ուրեմն մենք պետք է հոգով լեցվենք, մենք պետք է յուղ հավաքենք, երբ որ 10 կույսերը գնացին Փեսային դիմավորելու, ինչ եղավ, սիրելիներ, 10 կույսերը գնացին Փեսային դիմավորելու եւ բոլորը քնեցին, եւ այդպես չէ, որ նրանք պայքարենք ես քնի դեմ, մեկ է մասսայական գալու է մի բան, որ դա լինելու է, ոչ միայն հիմար կույսերը քնեցին, հապա իմաստուններն էլ քնեցին, բայց քանի որ այդ քունը պիտի գալ, նրանք իմաստուն էին, հնարավոր է քնենք, եկեք մեզ յուղ պայեստավորենք, չէ, հիմա նմանապես սիրելիներ, մենք պետք է զորանանք, ոչ թե ինչ-որ բան երկրի վրա արգելենք, հապա զորանանք, թե ինչ էլ որ լինի, մենք այն երեք երիտասարդի նման ասենք,
մենք ուրիշ աստված չենք երկրպագի։ Երբ որ ես պիտի արագ անցնեմ, որտեվ այնքան ցավալի է, մենակ հոգևոր աղքատի համար կարելի է ասենք մի 5-6 10 պատգամ անել, բայց չեմ ուզում ձեզ տարածել, պարզապես ես չեմ ուզում սովորացնել ու դերում դնել։ Ես պարզապես ավետարանիչ եմ, ես պատգամաբեր եմ, ես սեմնացան եմ, ես ցանում եմ սերմը։ Եվ այդ կլեն մարդիկ կջրեն, եւ աստված պիտի աճեցնի։ Ուրեմն, երբ որ դու դառնում ես հոգով աղքատ, ի՞նչ կառույց է գնում քո մեջ։ Օրինակ, երբ որ ասենք շենք են սարքում, շինարարները լավ գիտեն, ես լավ չեմ հասկանում շինարարությունից, թե աշխատել եմ։ Չէ, սկզբից ասենք այդ հիմքն են փորում, որ մենք ֆունդամենտ ենք ասում, հետո այնտեղ այդ բետոնը լեցնում են, այսպես այնպես չի, չէ՞, որ սկզբից վերում են միանգամից տանիքն են սարքում, ո՞նց կլինի այդպիսի բան։ Չէ, լինի կբլուի այդ տունը։ Եվ իրեն հերթականություն կա, սա էլ մեր հոգևոր տունն է։ Մեր ներքին մարդը, դա մեր հոգևոր տունն է, սիրելիներ, ես ծնվել եմ մեր մեջ այդ ներքին մարդը, որ մեզ սովորացնի ինչպես մենք անենք։ Տեսեք, երբ որ դառնում ես հոգևոր աղքատ, եւ գրված է մյուս խոսքը, Երանի սկավորներին, հոգևոր հարուստը չի կարող չսկալ, որպեսզի դու սկավոր լինես, դու նախ պիտի դառնաս հոգևոր աղքատ։ Օրինակ երեք ես այդ անձի հետ խոսում եմ, ավարտ ոչ մի տեղ սուկ չտես այս մարդու մեջ, հակառակություն, բոլորին դատում է, ես գիտեք, ես կրկնակի ապաշխարում եմ, ես սիրելիս ապաշխարի, դարձի հոգևոր աղքատ, դու երանելի կլնես, դու հիմա երանելի չես, քո մեջ կռիվ կա։ Եվ այստեղ ասում եմ, որ Երանի նրանց, որ սկավոր են, եւ ի՞նչ կլինի նրանց, որ սկավոր են, նրանք պիտի ինչ անեն, մխիթարվեն։ Գրված է, չէ՞, որ մխիթարիչը պիտի գա, եւ այդ մխիթարիչը գալիս է հոգով աղքատի համար, որը սուկ է անում, սուկ։ Օրինակ աշխարհի սուքը տարբեր է, չէ՞, մեր սկից։ Ես հիշում եմ, ամիսներ առաջ մի քույր կա, ես իր հետ շատ մտերիմ եմ, այսպես հարազատ քրոջպես, ես դե մարմնավոր քույր չեմ ունեցել, եւ այդ անձնավորությունը մի երկրում է ապրում, եւ ինքը շատ մեծ խնդիրների մեջ էր, հասցրել էր սատանան արդեն ինքնասպանության եզրին, եւ ինքը հաղոթել էր իր ասելով, իր վկայությունով, ես եմ հայտնվել իր կյանքում համացանցի միջոցով, եւ մենք սկսեցինք մտերմանալ, զրուցել Աստուխոսկի շուրջ, եւ գիտեք ինչ, սիրելիներ, նա սկում էր ամեն լավ զանգելուց կամ խոսելուց, գրելուց, նա լացում էր, սկում էր, որովհետեւ չէր տեսնում դրա ելքը, մի բան կար, որ դրա ելքը չէր տեսնում, դրա ելքը սատանան ցույց էր տալի, որ պիտի ինքնասպան լինես, այս վիճակի մեջ էր մարդը, ունի ընտանիք, երեխաներ, մարդը աստծուն պաշտող ծառայող է եղել եկեղեցում, բայց ասում այդ վիճակի մեջ է ասել, հիշում եք առաջի պատգամը, սրանք այն ոչխարներն են, որոնք անտեսված են շատ հողերի կողմից, սիրելիներ, ով պիտի հոգ տանի, սիրելիներ, ով պիտի կապ չունի այսօր, ով որտեղ է ապրում, ով պիտի հոգ տանի իրենց համար, եւ տեսեք ինչ է կատարվում, եւ տեսա, որ այդ մարդը սկում է, եւ գիտեք, այս մարդը չէր սկում, որ ինչ որ, ես հիշում եմ, ուրեմն 87 թվականներ, եթե չեմ մոռացել, մեր Արմավիրի մարզադաշտում ֆուտբոլ էր եւ խաղարկություն եղավ, եւ այդ 06 մարտիշի մեքենա է լրիվ նոր, շատերը կհիշեն, եւ տոմսերը խաղարկվում էր, էլի ֆուտբոլի վերջում խաղարկվեց, ուրեմն այն մեծ թիվը բռնեց, ոչ մի հիշում եմ այդ թիվը, որ մեծ թիվը բռնեց, այդ փոքրից 10 հատ կար, իմը ասենք ինչ-որ մի համարի տոմս էր, 15 համարի տոմսներ, եւ ասաց համար 13 տոմսը, հետո ես սկսեցի լացել, սուքաներ, գնում եմ, չեմ կարողանում, ինչ-որ հավատքի անցնելս տանջվում եմ, այ մարդ, բա ասում են 13 թիվ է, դա հաջողակ թիվ չի, բա ո՞նց 13 էլ, ուրիշ մարդ չայց, ես չայցի, ես ինչ սուք էր, սա աշխարհի սուք է, մարդիկ կան հարազատ են կորցրել, սկում են, Պողոս Արաքյանն ասում է, չեմ ուզում, որ անտգետ լինեք անավատների վրա, որ նման, որ իրենք հույս չունեն, սկում են, ես մազերն եմ փոքում, սկում են այս մարդիկ, չեմ ուզում լինեք այդպես, հապա դուք մխիթարի չունեք, Երանի սկավորներին, որոնք սկում են, գիտեք, Պողոս Արաքյանը, երբ որ իրեն մեղքի բնույթը բացվեց, երբ որ 7-րդ գլխում նա բաց է անում, ինչ բան է մեղքի բնույթը, որ կուզեմ բարին անել, բայց չարեքով ասկենա, սա չի նշանակում, որ ինքը ամբողջովին գնում էր գողություն էր անում, կամշնություն, ճիշտ հասկացեք, սա այն մեղքն էր, ոչ թե ինքը մեղքեր էր գործում, այլ իր մեջ բացվել էր մեղքի բնությունը, սիրելիներ, երբ որ դուք տեսնում եք այսօր մեղք գործելուց, երբ որ ինչ որ մեկին քո մեղքի բնությունը բացված է լինում, դու հասկանում ես, որ դու այդ նույն մարդն ես, եթե Տերը թույլ տար, դու էլ այդպիսի մեղքերի մեջ կընկնեիր։
Բայց եթե դա քեզ բացված չի, դու նրան քարկոցում ես, չէ՞։ Այսօր շատերը ինձ քարկոցում են։ Ես ժամանակի մարդու եմ քարկոցել բանի համար, որի մեջ ես ինքս ընկա։ Ժամանակի քարկոցել եմ ու մատս աչքն եմ մցրել, ու դու սեվի հավատացյալ ես։ Զգուշացեք, ինչով որ դատում եք, նույնով պիտի դատվեք։ Մի հպարտացի, մի հպարտացի հոգի, այսօր պիտի դու դառնաս հոգևոր աղքատ, դու պիտի սկաս Պողոս Հարակյալի նման, պիտի սկաս քո վիճակի համար։ Սա է ճշմարիտ սուկը, սիրելիներ։ Եթե դու դառնում ես հոգևոր աղքատ, դու արդեն աղքատ ես, տեղ չունես բռնվելու, դու միայն տիրոջից ես բռնվում, ես սուկ ես անում Հիսուսի երկրի վրա։ Հիսուսի նման հոգով հարուստ մարդ կար, որ ոչ մի բանի կարիք չուներ, չէ՞, ինքը որպես Աստված, բայց ինքը որպես մարդ հոգով աղքատ էր։ Ինքը բարձանում էր շատ անգամ լեռը, մինչև լույս աղոթում էր, որտեղ մարմնի մեջ էր, եւ ցույց էր տալիս մեզ, թե ինչպես պիտի ապրել եւ աղոթքի մարդ դառնալ Երանի սկավորներին։ Այսօր ժամանակն է եկել, գիտեք, օրինակ մարդ կա, մի ազդավորություն ինձ ասեց, այ ախպեր, դու որ հելնում ես, երգում ես մարդու, ոչ ուրախանալա գալի, ոչ բանը անում, անենց երկերը սատրա, ոնց որ տրավորը լի մեր պաշտամունքը։ Է հա իմ ասը գիններսը սուկ, այ ես ենց ձևի երկեր եմ երկում, գնացեք մի հատ ուրիշ երկիշ բերեք, որ այստեղ ծապ կտա կթռնի, ես երբ որ կգա իմ վիճակը կհասնի դրան, օրինակ բացին անում, կարտացել ես 150 սալամոսը, թմբուկներով, պարով, հա կարտացել եմ։ Բայց դու կարտացել ես 149 սալմոսների մեջ, ինչեր է գրած։ Կարտացել, եկեք համեմատենք, քանի տեղ է գրված թմբուկով պարով եւ քանի տեղ է գրված, որ Դավիթը լացում էր, սուկ էր անում, օր ու գիշեր ասում իմ անկողինս կթռչեմ իմ արցունքներով։ Սկավոր մարդ։ Այդ պարելու թմբուկի ժամանակն էլ կգա, ժողովուրդ ջան։ Դավիթյան ես դու դա անելու տիրոջ հետ։ Մի բանաստեղծություն ունեմ, շատ տարիներ առաջ գրված, մոտ 27-28, ոչ ոք դեռ այսպես չի հանրացրել, չեն լսել։ Եվ այդպես թերթիկները հիմա որ նայում եմ, աշխի հազի վերևում է տարել էլի, բայց պիտի կյանքի կոչեմ, ուրեմն սկավոր մարդու մասին է խոսքը, ասում է, եթե ուզում ես դառնա լինել հոգևոր, դարձիր սկավոր, այսպես է սկսվում։ Ուրեմն երբ որ դու դառնում ես սկավոր անձնավորություն, տեսեք ինչ է շարունակում, տեսեք հոգևոր աղքատ եղար, հետո դարձար սկավոր անձնավորություն, Երանի հեզերին, որոնք նրանք պիտի ժառանգեն երկիրը։ Սկավոր մարդը հեզ է լինում, գիտեք, չէ՞ հեզը որն է։ Գրված է Մովսեսի նման հեզ մարդ չկար երկրի վրա։ Հեզ, դե ինչ բացատրեմ, գիտեք էլ հեզ ինչ բան է։ Խելո, հեզ, կարիք չի անում, ինչ ասում ես, այդպես հեզությամբ է ընդունում, չի շտապում ինչ-որ մեկին պատասխանելու, կոպտելու, ինչ-որ մի բան ասելու, գիտեք, որովհետև երբ որ սկավոր է մարդը, նա հեզ է դառնում, հեզ։ Շատ մարդիկ կան, որ մեծ հարստություն են ունեցել, բայց երբ իրենց կյանքում բաներ են կործել, նույնիսկ ֆիզիկական կյանքում, իրենք սուկ են արել, եւ այդ սուկը իրենց հպարտությունից իջացրել է, իրենք հեզություն են ձեռք, գիտեք, հոգևոր կյանքում շատ կարևոր է հեզ լինելը։ Եթե դրան աստիճան կա, եթե դու հոգևոր աղքատ ես, տեսեք, թող այդ հոգևոր արժանը, դու դառնում ես սկավոր։ Եվ Մխիթարի չէ, պիտի գա քեզ Մխիթարի, երբ որ դու Մխիթարվում ես, ինչ ես դառնում, դու հեզ մարդ ես դառնում։ Շատ կարևոր է, Տեր Հիսուսն ասաց, նմանվեք ինձ, որ հեզ եմ եւ սրտով խոնար։ Հետաքրքիր է, չէ՞։ Չի ասում, նմանվեք ինձ, որ ես, օրինակ, այսօր շատ շատերը այդտեղը ասում են, չէ՞, որ գրված է, որ դուք էլ պիտի անեք այն բաները, որ ես արեցի, եւ ավելին պիտի անեք։ Բայց հետաքրքիր, ասենք, ինչերը, միայն հրաշքների մասին է խոսում, չէ՞։ Օրինակ, կարող եք այսպես մտածել, դե հիմա ես մի գիշեր եի աղոթում, դուք կարող եք 3 գիշեր աղոթել, ինչի՞ այսպես չենք մտածում, օրինակի համար եմ ասում։ Հետաքրքիր է, չէ՞։ Մարդը միշտ իր օգուտն է փնտրում, օրինակ, միացյալ հրաշալի եղբայր ունենք, ինձ էլ շատ մտերիմ, շատ հետաքրքիր մի բան ինձ ասաց մի անգամ, ասեց հոգևոր խորամանկություն, լսել ես էջ, ասի դի որն է, ասեց ախպեր ես եմ բռնացրել, այդպես մի հատ կա էլի, ասում է ուրեմն մարդը, որ հիվանդ է լինում, ու ճանաչված մարդ է, սա աշխարհ դրա համար աղոթում են, ու մարդիկ զանգում են, ես մեջ եմ գցում, չէ, աղոթելը լավ բան է, բայց ասենք ես զգում եմ ինձ հոգեբանությունից, որ արի աղոթենք, դու հիմա բուժվես, որ ասում է, այդ բանին ուզում են մտնեն այդ ալիքի տակ, որ երևա որ իրենք են արել այդ բանը, էլի։
Իրենց միջոցով է եղել, օրինակ ես պաշտամունքներին եմ տեսել այսպիսի բան, սերներ, երբ որ աղոտք են կարել անձերի համար, որ բժշկություն լինի եւ անձիկ նորահավատներ նույնիսկ որ տեսեն են, արդեն այդ պրոցեսը գնում է, որ սուփուկու ներգործություն կամ եք տեսնես գալիս ձեռք են դնում բան, եկել բուժվում է, արդեն գնում են ախպեր ձեռք տրին բուժվեց, սա կոչվում է հոգևոր խորամանկություն։ Գիտեք, սիրելիներ, հեզ մարդ այսպիսի բաներ չի անում։ Ասում են Երանի հեզերին, նրանք պիտի ժառանգեն երկիրը։ Երկիր բառը այստեղ երկի մասը, գիտեք, գիտեք ովքեր են մնալու երկրի վրա ների թակավորությունից հետո, երբ որ լինելու է Արմագեդոնը եւ այդ բոլոր այդ պատերազմները, այդ ամեն ինչը, հեզերն են մնալու։ Եվ այդ հեզերից սերունդ է գալու։ Եվ այդ հեզերով մի հազար տարի երկարի կյանքը։ Եվ պատկերացնու՞մ եք ինչ հրաշալի կյանք է լինելու այս երկրի վրա։ Եվ երկի մասն է խոսքը, եւ կա նոր երկիր, որտեղ միայն հեզերը պիտի բնակվեն, սիրելիներ։ Կա նոր երկիր եւ նոր երկինք։ Նոր երկրի մարդիկ անմիջական հաղորդակցություն չունեն Հիսուսի հետ, նրանք Հիսուսի հետ հաղորդակցվում են եկեղեցու միջոցով, որը լինելու է Սուրբ Երուսաղեմում երկնքում։ Սրանք շատ խորը բաներ են, սիրելիներ, ուրեմն ձգտենք, չէ՞, այս երանիներին, տեսեք ինչքան ինչ կանձեր են, չէ՞, հոգևոր, ասում է Երանի հեզերին, որովհետև նրանք պիտի ժառանգեն երկիրը, Երանի նրանց, որ դու հեզ ես լինում, եւ հեզ մարդու մեջ ինչ ծառավ կա, տեսեք, Երանի նրանց, որ ծառավ են արդարության, հեզերը ծառավ են, չէ՞, արդարության, հեզ իրանց համար, իրանք հեզ մարդիկ չեն տանում, կռիվ, այդպիսի խառնաշպոտ իրավիճակ, հեղափոխություն, հեզ մարդիկ այսպիսի բաներ չեն անում, ժողովուրդ ջան, իրենք ծառավ են այդ արդարությանը, իրենք ձգտում են դեպի արդ, եւ իրանք հեզ են, եւ գիտեք Մովսեսն էլ էր, չէ, այդ արդարությանը ձգտում էլի, եւ որ հիշում եք Տեր Մովսեսին ուղարկում էր, ասում էր գնա եւ իմ ժողովուրդը հանի, ինքնքան հեզ մարդ էր, ասում էր Տեր, ասում էր ես ով եմ, որ ես գնամ, մի քիչ ուղարկի, խնդրում եմ քեզ, ինքը այո, այդ արդարության ծառայ անձնավորություն էր, բայց ինքը իր շատ անարժեք էր զգում դրա մեջ, սիրելիներ, եւ այդ արդարությունը, որ պահանջում էր Իսրայել ժողովուրդը, գիտեք ինչի համար այդքան երկարեց, որովհետեւ նրանք ստանալի ռուսերեն ընկում էին, տկնում էին այդ լուծի տակ, չէ, եւ նրանք ռուսես կարծես այսպես իրենք սպասում էին, երբ է գալու այդ արդարությունը, եւ Աստված մեկին էր փնտրում դրանց միջից, որ ես միջոցով անի, եւ Մովսեսի միջոցով այդ բանը արեց Տերը, սիրելիներ, ուրեմն երբ որ դու դառնում ես հեզ մարդ, դու այդպես ծառավում ես արդարության, իսկ արդարությունը դա մարդկային չի, մարդկային արդարությունը գալիս է պարտությունից, մենք խոսել ենք այդ մասին, հիշում եք, դարի չի, երբ որ գա մեզ ինչ պիտի սովորացնի, խնդրում եմ դուք նայեք պատգամները, եթե չեք նայել, նայեք, այն սկզբից նայեք մեր ամենօրյա պատգամները, դրանք բոլորը շահկապված են, դուք հոգևոր աչք ունենաք, սիրելիներ։ Ես երեկ խոսեցի մի ազնվորության հետ, մի շատ սկանչելի ընտանիք էր, ինձ մի տեղի զանգահարեցին, եւ մարդը ծառավ էր արդարության, ասում ես չեմ կարողանում Աստծոյ հաղորդակցվել, տեսեք, ինքը ասենք այդ պահին աշխատանք չուներ, չէ, բայց ինքը աշխատանքի մասին չէր խոսում, ինքը ասում էր իր ամբողջ մտածմունքը, որ ինքը ծառավ է այդ արդարության, ինքը չի կարողանում Աստծուն ճաշակել, գիտեք, սա Աստված տեսնում է, սիրելիներ, երբ որ դու արժեկավոր բաներ ես փնտրում քո կյանքում, Աստված ես երկրի վրայիններն է տալիս, գիտեք, որովհետև երբ որ Տերը ասում է մի եղեք հեթանոսների նման, շատախոս, գիտեն թե իրենք շատ խոսելով պիտի լսելի լինեն, այսինքն աղոթքի մեջ, շատախոս չի նշանակում շատ բարեր, չէ, այլապես մենք հակասություն կունենայինք, որ ամբողջ գիշեր աղոթել, երեք օր աղոթել, հիմա էլ ասում ես շատախոս, շատախոս նշանակում է երկրային բաներ խնդրել, չէ, այսպես կաչում մեր երեխաները, պապա կոնֆետ կբերես, պապա կոնֆետ, ասենք մի բառ ասենք, ասում ենք դե հերիք հայելի գլուխս գնաց Աստծո կբերեմ, շատախոսություն ենք, չէ, մենք ես նմանեցնում, նմանապես մարդը կարող է շատախոսություն անել, չէ, Աստծո առաջ, երկրային բաներ խնդրել, երկրային, եւ Տերը սա ասում է, Աստված գիտե որ սրանք ձեզ պետք են, համարում է սա շատախոսություն, նախ դու փնտրեք երկնային արքայությունը, Երանի նրանց, որ նրանք ծառավ են արդարության, եւ նրանք ինչ պիտի անեն, պիտի հագենան։ Այսօր շատ մարդիկ կան, չէ՞, որ արդարություն են պահանջում, արդարություն, չէ՞, երեկ այդ անձի հետ խոսում էի, դա սա եկեղեցիները սենց են, մի հատ ճիշտ եկեղեցի չկա, դու ինձ մի հատ հովիվ ցույց տուր, լավ է Փարիսից են, այս մարդը արդարություն է ուզում, բայց ծառավ չի,
Որպեսի արդարության ծարավ լինես, նախ պիտի հոգի վար աղկատ լինես, հետո պիտի սուկ անես, դա գիտեք ասենք շատ եմ ասել չէ, ոճակ չէ, սեղմես դառնաս հոգևոր, այդպես արդարություն ուզես, սա սրանք կարույցներ են, որ Սուրբ Հոգին մեր մեջ աշխատելով, իրագործում է և բերում է մի վիճակի հասցնում, և այդ կարույցը Սուրբ Հոգին մեր մեջ անում է, Իրանի, որ ասում է նրանց, որ ծարավ են արդարության, եթե ուզում եք հագենակ սիրելներ, ուրեմն մտեք Սուրբ Հոգու դաշտ, և ինքը ձեր մեջ կկառուցի այս կարույցը։ Տեսեք, երբ որ դու դառնում ես, երբ որ դու հագենում ես այդ արդարության, ինչ ա լինում, գրված է 7-րդ խոսքի, Երանի ողորմածներին, արդեն ողորմություն ես տալի, հետաքրքիր է, չէ, հուզմուկից մարդ ուզում է լացել, չէ, ինչ-որ լավն է Աստծո խոսքը, բռնես ու տես, ասում է, Երանի նրանց, Երանի ողորմածներին, երբ որ դու աղքատ ես, սուք ես անում, չէ, և հեզ ես, ես ծարավ ես, և մխիտարում ես, չէ, և դալիս այդ հագենում ես, և դու դառնում ես ողորմած, այսօր մարդը հպարտներին ասնեն ողորմություն արա, բեր տասանորդ տուր, կամ ասենք մասնակցի, այդ մարդ ոնց մասնակցի, մարդը հպարտ մարդ, հպարտ, մարդը ասենք ամեն ինչի վրա կծախսի գումար, ամեն ինչի, բայց հենց որ հանկարծ գանձանակին, օրինակ Տեր Հիսուսը, որ երկրի վրա քայլում էր երկնքի Աստված, ինձ ու փող պետք էր, բայց գանձանակ ունեին, չէ, սովորացնում եմ ես, թե դա ինչպես պիտի արվեց ամեն ինչը, գնում էին այդ փողով, բան էին առնում, ազնավորություն, երկնքի Աստված, որ կարող էր մեկ աղոթքով, մեկ օրհնությամբ 5000, 20000 ժողովուրդ կերակրեր, չէ, կանայք և տղակներին զատ 5000 ասում են, մոտ 20000 մարդ կար, և այդքան մարդ ու կերակրեր, և հանկարծ այդպիսի ազնավորությունը աշակերտները ուղարկում որ գնան առևտուր անեն, չէ, հետաքրքիր է, չէ, և այստեղ մենք պիտի մի բան հասկանանք, սիրելի Աստծո ժողովուրդ, որ հոգևոր դաշտի մեջ, որ դու մտնում ես, այս ամեն կառույցները քո մեջ, Սուրբ Հոգին, այսպես գալիս, շաղախում, այս շինարարությունն է անում։ Մենք մեկ օր պիտի խոսենք երկու տան համար, երևի չեմ տվել երես այդ պատգամը, որ ինչ դու պիտի կառուցենք, և այդ ամեն ինչը գալիս է, չէ, մեզ փորձելու։ Եվ ասում է Երանի ողորմածների, նրանք պիտի ինչ անեն, ողորմություն գտնեն։ Գիտեք, ողորմած բառը այստեղ երկի մաստ է։ Եթե ասում ենք ողորմություն, դուք մի մտածեք, անպայման պիտի դա լինի գումարի տեսքով։ Հիմնական կոնտեքստը այս համարի դա ներելն է մարդուն։ Տեսեք, հիշում եք այն առակը, որ մի մարդը 10000 տաղանդի, այսպես պարտք ուներ, եւ Տեր ասաց, թող ծախվեն նրա որդիները, կինը եւ բերեն իմ պարտքը ետ տա։ Եվ այս անձնավորությունը եկավ, խնդրեց, ընկավ տիրոջ ոտքերը, ասեց, ինչ ժամանակ դու տերնել, շնորեց պարկ, ասեց, չեմ ուզում, գնա ազատես, սա դուրս եկավ, և տեսա, որ իր ծառայակիցը, որի հետ նույն տեղ աշխատում էին ծառայում են, իրեն 100 դայեկան է պարկ, այդ 100 դայեկանի համար բռնեց, խեղտեց, տարավ, դրեց բանտա, ասեց, փողոս դուր։ Այսօր հետաքրքիր է, որ սիրելիներ, մենք շատ անգամ պահանջում ենք բաներ մոռանալով, որ մեզ ներվել է, մոռանում ենք շատ շուտ, գիտեք, Աստված ներել է մեզ, հավիտենական կորուստը մեզ ջնջել է, հավիտենական կյանք է տվել, այսօր չարժե, որ քո դեմ չարություն արած քո եղբորը, դու ներես, ողորմություն անես, ողորմած եղիր, ներիր իմ հանցանքներին, ինչպես մենք կներենք մեր պարտականներին, եթե քո պարտական է, քեզ պարտք է, դու ողորմություն ես, չէ անում, դու ողորմած ես, չէ նրա հանդեպ, Երանի քեզ, որ դու ողորմած ես, որովհետև դու ողորմություն պիտի գտնես, ես իմ կյանքում աշխատել եմ որևէ մեկին չդատել, ես իմ կյանքում որքան որ հնարավոր է Սուրբ Հոգուս խնդրել եմ, որ ինձ ուշ տա, որ ես կարողանամ մարդկանց ներել, ես որ նորահավատ էի, մի ընտանիք կար իմ հանդեպ շատ այդպես տրամադրված էր, ուզում էին նույնիսկ սպանել ինձ, բայց ասենք աշխարհի կանոններով որ նային, ասենք իմ ֆիզիկական ուժը, իմ ընկերական շրջապատը, իմ անունը, ի՞նչ է, բլոջի պես բան էին էլի, ասում էին կգնային, բայց այնպես եղավ, որ երբ որ ես հապաշխարեցի, ասի Տերի տանձին, ես որտեղից տեսնեմ, մի հատ հետը խոսեմ էլի, ինչ կմի խնդրում եմ, այդ արդեն ինչա տեսնեմ, մուտքիս դեմը կանգնած է, այդպիսի բան, սա հրաշք է, հետո ասում են հրաշք լինում է, մեկ էլ մոտեցա, ասի, ախպերս, արի թանք տիրոջ տուն, ասեց, ո՞ն տիրոջ, ասեցի, երկնքի տիրոջ, մեր տիրոջ տուն, սորմոցալ,
Ասաց, գիտես, ես քեզ սենսից ասի, ցավը տանեմ, ուզում ես հիմա ցնկի գամ։ Ներեցություն խնդրեմ, օր մոր, մի քիլո զգում եմ, որ Սուրբ Փոքին չարթում է սրա գլուխը, այդ որ ասենք Սատանան իրեն էսպես հագցրել է սպարապետի պես, չէ՞, որ ինքը Սատանայի որ է։ Ասաց, արդեն քանդվում, ասաց, խառնում եմ իրար, չգիտի ինչ անի։ Ասաց, ասում ես քույր գործում է, այդ ազնվորություն, այդ ու այդ է նա, դրա հետ էլ ես դրա հետ չեմ հանդիպել ընդհանրապես կյանքում, եւ մենք այդպես իրարից բաժանվեցինք եւ շատ սիրով որևէ լատերություն չմնաց։ Ուրեմն Երանի ողոր մասին, եթե ուզում ես ողորմություն գտնես, ուրեմն պիտի ողորմություն անես, դու պիտի ներես նրան սիրելիներ, որովհետեւ այն 10,000 տղան դի պարտականի նորից հետ կանչեց թագավորը, ասաց լա արիստեղը լա, այդ որ ես քեզ այդքան պարտ կշնորեցի, այդ չէր լինի, որ դու էլ ասենք, այսօր շատերը կան, ես անձնավորություն գիտեմ, ինձ չեն ներում, չեն ներում, ու միշտ ասում են, դու պիտի դժող գնաս, բայց իրենք սպասում են Աստծո գալուստին, Հիսուսի գալուստին, խղճում են պարզապես, ուղղակի խղճում են, եթե Աստված ինձ չի վերացրել, իմ արածների համար ինձ չի ոչնչացրել, դեռ ապրում եմ երկրի վրա, եւ այսօր Աստծո խոսքն եմ խոսում, ուրեմն ինքը ողորմած է իմ հանդեպ, ուրեմն ինքը իմ 10,000 տաղանդի պարտքերը ներել է, այսինքն դու Աստծուս բարձր մեկնես, որ ինքը ներել է, չէ՞ դու չես ների, ուրեմն քեզ էլ է ներել, հիշի քո արածները, հոգի, ուրեմն դու պարտավոր ես քո եղբորդ եւ քրոջդ ներես, եւ Երանի ողորմածներին երանելի են նրանք, գիտեք, նրանք ողորմություն պիտի գտնեն։ Շարունակում ենք, երբ որ դու դառնում ես ողորմած, ի՞նչ է կատարվում քեզ հետ, 8-րդ խոսքում, Երանի նրանց, որ սրտով մաքուր են, քո սիրտը մաքրվում է, հալելույա, հալելույա, փառքես Տեր, պատկերացնում ենք, որ դու ողորմած ես, չէ, ասենք, որ ասում ա, չարա, հիշաչար ես, հիշաչար ես, չէ, երբ դու ողորմած ես, ու քո սիրտը մաքուր չէ, եթե դու ուզում ես, մենք շատ ենք, չէ խոսի, եթե ուզում ես Աստծուն տեսնել, պետք է սիրտդ մաքրես, որտեղ գրված է Երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն, ուզում ես Աստծուն տեսնես, շատերը գալիս ասում են, ախ դու ուրա է Աստված տեսնեմ, այ մարդ, քո տեսողությունը չի բավարարի նրան տեսնես, հնարավոր չի, հիմա ասենք, եթե դու ուզենաս մի հատ միկրոբ տեսնես, կամ այդ կորոնավիրուսը, որ ուզենաս տեսնես, օրինակի համար, այսպես աչքով չես տեսնի, պիտի հատուկ պրիբորներ լինեն, մանրադիտակ լինի, կամ շատ, կամ աստղերի, ասենք, այդ հերու աստղերին տեսնես, հատուկ պետք է հերադիտակ լինի, չէ՞, ամեն ինչ ինչ տեսնելու ձևը կա, մանրադիտակն ու հերադիտակը այ այստեղ է, դու պիտի հոգով աղքատ լինես, որը քեզ կտանի սուքի, հետո դու սկից հետո կդառնաս հեզ, չէ՞, հետո կծառավես արդարության, հետո ողորմություն կանես, որից հետո սիրտդ կմաքրվի, ու դու կտեսնես Աստծուն, հիմա որ ինձ ասում են, ախ դու Աստծուն տեսնում ես, որ ասում եմ, հա զարմանում են, ի՞նչ սուտ խոսում, ասենք իրենք պատկերացնում են, որ ասենք Աստված միացած պապի կա մորուքով, դու նստած ես, բավազան ձեռքը նայում երկրի վրա, մի հատ բան բանանի կախին տասը, այդպես են պատկերացնում Աստծուն, ո՞նց ես տեսնում Աստծուն, Աստծուն չեն տեսնում ես աչքերով, ժողովուրդ ջան, այդ որ մարդիկ տեսիլք են տեսնում են, դա հավասար չի նրան, որ մարդիկ հոգով են տեսնում Աստծուն, ճաշակում են, ինչպես ասաց Հովանեսը, կենաց բանի վրայով, որի հետ մենք հաղորդակցվեցինք, սա ոչ խոսում միայն այն բանի համար, որ Հիսուսի հետ Հիսուսի հետ բոլորն հաղորդակցվում են, էլի փարիսեցիներն էլ, այսինքն ոչ թե Հիսուս մարդու հետ, այլ կենաց բանի վրայով, որի հետ հաղորդակցվեցին, որի հետ կերանք, հալելույա, Հիսուս ասում է, դու պիտի նստես, ես ինչ պիտի անեմ, ես պիտի սեղանը դնեմ, պատկերացնում եք, ոյ քեզ, ասում է, դու պիտի նստես, մի պատվավոր մեկը գա, քոտունը ասի, դու նստի, ես ենեմ սեղան դնեմ, այդպիսի բան որտեղ, սա աշխարհի կանոններից դուրս է, սիրելիներ, ուրեմն ինչքան կարևոր բան է, որ քո սիրտը մաքուր լինի, Երանի սրտով մաքուրներին, նրան պիտի տեսնեն Աստծուն, ինչքան լավ է, չէ՞, հոգևոր կյանք ապրելը, սիրելիներ, մաքրիր քո սիրտը, շարունակենք, ժամանակը արդեն անցել է ձեր ամբերության վրա չխաղամ, ուրեմն երբ որ քո սիրտը մաքուր է լինում, դու դառնում ես խաղաղասեր մարդ, գրված է Երանի խաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն, հալելույա, այն մարդը, որ խաղարար է, խաղաղություն, որ ամեն մտքից վեր է, Աստծո որդու պիտի կոչվի, իսկ խաղարարը հենց այնպես չի լինում, այս մեխանիզմով է գալի առաջ, չէ՞,
Prarabă galiset, șenchi inginerie, vă spune, arten jamana ca hasav, vor meng electragamțean, gățele cașen. Păi în ce cere asum asem, mi tasul araș? Jamana ce cere asem? Caruță de ce e că hasel ai te? Himi caruță hasav este, vor pisi, tu inși linez, harara are sarte. Și vom mai etune. E vă spune, asum vor tineri, tu pat că asum, asum vor tineri în ranken. Ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, Աստծո հոգով առաջնորդողները այսպես են իրենց տունը սարքում, սիրելիներ, եւ որդիներ պիտի կոչվեն, երբ որ դու Աստծո որդի ես դառնում արդեն, ինչ ես լինում, խաբար ես ինչ ես լինում, մենք եկել ենք Աստծուն դառնանք Աստծո որդիներ, որ թակավորենք այս երկրի վրա, ով կարող է մեր մազին կպնել, հալելույա, չէ՞ տեսել եք այսպիսի քարոզներ, մենք պիտի հարուստ լինենք, մենք պետք է աշխարհը կառավարենք, սա Սա Քրիստոսի ավետարանը չի սիրելիներ, սա ուրիշ ավետարան է, սա իրենց ցանկություններից կառուցված սատանայից փխած ավետարան է, չի, հրցես բան չկա, չկա, ով ուզում է հիմա հայկեք խոսեն, չկա այսպիսի բան, ապացուցեմ ձեզ, սուրբ գրքով, տեսեք ինչ է գրված, Երանի, ուրեմն ասովորդի որ դառնում ես հաջորդ Երանելին, Երանի նրանց, որ հալացվում են արդարության համար, ալելույա, հալացվում են։ Գիտեք, շատ կասկածելի է այն հավատքի անձնավորությունները, հովիվները, որ կարող է մի ընթացք տալինել յուրաքանչյուրի հետ, բացի որ երկարատև իշխանությունները փոխվում են, բայց ինքը միշտ հարգված է պրեզիդենտի կողմից, մնացած է բաների կողմից, մարդկանց կողմից, չէ՞, իրեն խնդիր չունի, ինչ հալացանք, ինչ բան, կասկածելի բաներ են սրանք, սիրելիներ։ Ինչպես կարող ես դու աշխարհին հակառակ ապրել, ապրել հոգևոր կյանքով, եւ դու չհալացվես, այսպիսի բան չկա, ժողովուրդ ջան, հնարավոր չէ այսպիսի բան, եւ գրված է Երանի նրանց, որ հալացվում են արդարության համար, այդ արդարությունը, որ դու ուզում ես, չէ, եւ երբ որ դու Աստծո որդի ես, դու հալացվում ես այդ արդարության համար, որտեղ Աստծո որդին է արդարությունը անում, որովհետեւ նրանցն է երկնքի թակավորությունը, քոնն է երկնքի թակավորությունը, ալելույա։ Սիրելիներ, մի թարգմանության մեջ, երբ որ շատ ուշադիր կարդում ենք, այս սկզբից, որ ասում է Երանի հոգով աղքատներն նրան է երկնքի արքայություն, ուրեմն ես ուզում եմ միջանկյալ մի բան ասել, երկնքի արքայության եւ թակավորության մեջ տարբերություն կա, ուշադիր լսեք, ասեմ հիմա, երկնքի արքայությունը դա վայր է, երկնքի թակավորությունը դա վիճակ է, հասկացաք տարբերությունը, այսինքն երկնքի արկայություն մենք դեռ չենք մտել, բայց երկնքի թակավորություն, ասում է Երանի հոգով աղքատների նրանցն է երկնքի արկայությունը, նրանցն է, կոնն է, դու լի չես մտել, բայց կոնն է, գիտես կոնն է, բայց այստեղ որ ասում է Երանի նրանց, որ հալացվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի թակավորություն, իշխան ուզում ես դու հալացվի, դու երկնքի թակավորության մեջ ես, սա վիճակ է, դրա համար շատերը կարդում են չեն հասկանում, ասում է ինչի՞ է գրված, որ ժամանակ պիտի գա եւ շատերն ալեն, որ այստեղ մեկ քանիներ կան, որոնք պիտի տեսնեն երկնքի թակավորությունը, մինչև ասում է ես մահ չեն տեսնի, մինչև տեսնեն, որովհետեւ նրանք, այո, այդքան ժողովրդի մեջ կային մարդիկ, աշակերտները, մարդիկ կային, որ տեսան այդ երկնքի արքայությունը, թակավորությունը, եւ դրա այդ զուգահեռ մեկ միտք էլ կա, դրանից հետո 6 օր հետո նա հանեց լեռ եւ այնտեղ էլ տեսան երկնքի արքայությունը, թակավորությունը, սիրելիներ, եւ Երանի ասում է, որ հալացվում են արդարության համար, նաստը երկնքի թակ, երբ որ դու հալացվես արդարության համար, քեզ թվում է, որ հալացես, հետո կասեն, լավ դե մեղ կա էլի, պիտի խորանա հալացանքները, դրա համար շարունակության մեջ գրված է, Երանի ձեզ, եւ ձեզ նախատեն ու հալացեն, եւ ին պատճառով ձեր մասին ստելով ամեն տեսակ չար բան ասեն, Երանի ասում է քեզ, այսօր շատերս ներում են, չէ՞, Հիսուսին ասացին աղանդավորների առաջնորդ, հանին խաչը չնեղվավ, մեզ ասում են, դուք աղանդեք, դրոս մի հատ կարակ բացատրեք այդ խոսքի իմաստը, գիտեք ով է աղանդը, այն մարդ թող ասեն էլի, մերը ասելա թող ասեն, աղանդավոր եմ, աղանդավոր եմ, ինձ էլ աղանդավորների առաջնորդն է, ժամանակը կգա կտեսնենք ով է աղանդավորը, ով է ճշմարտության հետևից գնացողը, կռիվ մի արեք ժողովուրդ ջան, դ
Tu երանելի մարդ ես, որ քեզ այդպես են համարում։ Եվ ամենավերջի խոսքն ասում է, երբ որ ես ամեն բաները լինում է, չէ՞, մի հատ վերով անցնենք, այսպես ասում է, երբ որ դու հոգով աղքատ ես լինում, սիրելիս, դու դառնում ես սկավոր մարդ, երբ որ դու սուք ես անում, դու դառնում ես հեզ մարդ, երբ որ դու հեզ մարդ ես լինում, դու ծառավն ունես արդարության, երբ որ դու արդարության հասնում ես, դու ինչ ես անում, ողորմած ես դառնում, երբ որ դու ողորմած ես դառնում, քո սիրտդ մաքրվում է, Աստծուն ես տեսնում, երբ որ սիրտդ մաքրվում է, դու Աստծուն որդի ես կոչվում, եւ երբ որ դու Աստծո որդի ես կոչվում, դու հալածվում ես, երբ որ դու հալածվում ես, ունենում ես երկնքի արկայությունը քո մեջ, ուրեմն դու արդեն նախատվում ես ու հալածվում ես, ու իր պատճառով, ասում եմ, ին պատճառով արդեն ամեն տեսակ չար խոսքեր են խոսում, եւ այս ամենի համար 12-րդ խոսքում գրված է, ինչ անենք, ցնծացեք եւ ուրախ եղեք, որ ձեր վարձքը շատ է երկինքը, որովհետեւ այսպես հալածեցին Ձեզանից առաջ եղած մարգարեներին։ Հալելույա։ Սա է Աստծո զավակների ճանապարհը, սիրելիներ։ Ուրիշ ճանապարհ չկա։ Պողոս Առաքյալն ասաց, եթե մեկը գա ձեզ քարոզե ուրիշ ավետարան, ուրիշ ավետարան։ Մի եկեղեցի էր գնում այդ ազնվորություն, ասում է, ես այնտեղ կարծես չեմ ճաշակում Հիսուսին, չի ճաշակում, թող այդ եկեղեցի։ Թող, գնա այնտեղ, որտեղ որ կճաշակես։ Ո՞վ է քեզ բռնել։ Բայց գնա այնտեղ, որտեղ որ կճաշակես, որտեղ որ դու զգում ես Աստծո ներկայությունը, սիրելիներ։ Թող Տիրոջ հոգին օրհնի ձեզ, թող Տերը փառավորվի ձեր հոգիների մեջ, սիրելիներ, թող սկսվի մեր մեջ այդ հոգևոր կառույցը։ Տիրոջ անունը փառավորվի, ցտեսություն, միշտ նոր հանդիպում, Աստված տեսեք։